4 տարի առաջ Հայաստան տեղափոխված Իրանահայ Ռոմիկ Դանիալը մեկն է քաղաքացի դիտոր նախաձեռնության անդամներից, ում աշխատանքը խոչընդոտել են հանրաքվեի օրը, բռնություն գործադրել, անգամ տեսախցիկը ուժով ձեռքից խլել ու փորձել հեռացնել ընտրատեղամասից։ Դեպքի արդիվ քրեական գործ հարուցվել է, 31-ամյա երիտասարդը տուժող է ճանաչվել։ Դժվարանում է կռահել իրավապահ մարմիններն ինչ որոշում կընդունեն դեկտեմբերի 6-ին Երևանի թիվ 4 կոտորակ 1 ընտրատեղամասում կատարվածի վերաբերյալ։ Ինքը քվեարկությունից հետո վերլուծել է այդ օրվա անցուդարձը, համադրել իր ու գործընկեր դիտորդների հրապարակումներն ու եզրակացրել։ Բոլոր ընտրատեղամասերում դիտորդների աշխատանքը խոչընդոտելու միտում է եղել միևնույն ձեռագրով։ Առաջի վարկյանից, որ մտել եմ ընտրատեղամաս, այդ նախագահն ինձ չի ճանաչում, ես ով եմ։ Ինքը չգիտի, ինքը պատկերացում չունի եւ առաջի անգամն է ինձ տեսնում։ Բայց այդ սկզբից, որ ինքը ներս է գալի, այսինքն բարևի փոխարեն, ինքը փորձում է ինչ որ խոսքերով, ինչ որ ասենք հեգնանքով անընդհատ քեզ բան անում, հետ ապահում, անընդհատ խանգարում է։ Նախագահի տնորինությամբ հանձնախումբի որոշ անդամները իրանց գերագույն նպատակն էր դեր, որ խանգարեին դիտորդին եւ ԶԼՄ-ին։ Սահմանափակումների ու արգելքների երկրից եկած երիտասարդը, սակայն, անակնկալի չի եկել, ասում է, ավելի վատին էր պատրաստ։ Կոնկրետ նախագահի մոտ ահավոր զայրություն էր հավաքվել, որ ոնց որ ժամանակ ինքը անընդհատ ինչ որ բաներ փնտրում, ոնց որ ժամանակ անցնում է ու դեռ ինքը ոնց որ ոչինչ չի արել։ Այսինքն այդ անձնավորության, որ դու նայում ես, անընդհատ այդ էս զգում։ Չնայած խլված տեսախցիկը մի քանի ժամ անց են միայն հետ վերադարձրել առանց հիշողության քարտի, բայց կարողացել է վերահսկել քվեարկության ընթացքն ու համոզված է, դրա հաշվին են կանխվել հնարավոր խախտումները։ Արդյունքում տեղամասում ոչը մոտ 200 ձայնի առավելություն է ունեցել ԱՅՈ-ի նկատմամբ։ Ինչի եք սպասում այստեղ։ Տնեցիկին եմ սպասում, թե ինչ ես նկարում, արա։ Սկզբում ինձ անդա ճնշում էին, որ դու ոչի կողմից ես եւ դու իրանց շահերն ես պաշտպանում, բայց ես միշտ այդ բանը ասել եմ իրանց, որ ինձ համար ոչ եւ այոն այստեղ կարեւոր չի, կարեւորն է դա, որ կեղծիկ չլիներ, թեկուզ եթե այդ բաժնում այոն հաղթեր, այդ իմ առաքելությունն էր։ Ռոմիկ Դանիալը քաղաքացի դիտոր նախաձեռնության 1000 անդամներից մեկն էր, որ օգտվել էր ընտրատեղամասում լինելու եւ քվեարկությունը վերահսկելու իր իրավունքից, ասում է, դա նաեւ իր պարտականությունն է համարել, ցանկանալով փոխել իրավիճակը երկրում։ 31-ամյա երիտասարդը տուժող է ճանաչվել։ Այսօր կրկին հարցաքննության են կանչել, սակայն դեռ մեղավորների մասին լուր չունի։ Ես որպես քաղաքացի իրավունք եմ ունեցել, որ դիտորդ լինեմ, տեսնեմ ինչ է կատարվում եւ գնացել եմ այդ իմ իրավունքից օգտվել եմ։ Ու եթե ցանկացած քաղաքացի, եթե քայլին գնա, մենք 800 դիտորդի փոխարեն կունենանք 7000 հատ, 9000 հատ, 10000 հատ, այն ժամանակ կարողանանք բոլոր տեղամասերում դիտորդ ունենալ, եւ ես վստահ եմ այդ ժամանակ բնականաբար ավելի դժվար կլինի իշխանության գործը։ Քաղաքացի դիտոր նախաձեռնության անդամ կազմակերպությունները հանրակրվեից օրեր անց վերլուծում ու համեմատում են արդյունքները։ Նախաձեռնությունը հաղթանակել է, համոզված է ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանը, դիտորդների կողմից վերահսկված ու աչքից հեռու մնացած ընտրատեղամասերի միջև տարբերությունն ակնհայտ է։ Ես տարակուս չունեի, ճիշտն ասած, մինչ այդ էլ, որ որակյալ եւ համապարփակ հսկողության արդյունքում կարելի է լրջորեն նվազեցնել խախտումների եւ կեղծիկների ծավալը։ Բազմաթիվ մարդիկ կան, որոնք հորետ է, ասեն, սկեպտիկ են, ասում են, չէ, դե լավ, մեկ է իրենք իրենց տանելու են, անտեղ ինչի կնանք կռիվանենք։ Մեր թիմը այդ տեսակետին չի եղել եւ չէ։ Իսկ սա մեզ հուշում է, որ այս հաջողությունը հարկավոր է զարգացնել հետագա ընտրությունների համար։ Բարսեղյանը շեշտում է, մոտ 1000 դիտորդներից շատերին թե քվեարկությունից առաջ եւ թե հենց քվեարկության օրը կաշառք են առաջարկել, սպառնացել, ճնշում գործադրել ու հետ պահելու փորձեր արել։ Մի քանի անգամ իհարկե կյանքի եւ առողջության ռիսկեր նկատել են, սպառնալի կահաբեկում ուղակի ուղիղ դու տուն ես հասնելու, աղջիկ ջան։ Հայոյանքներ ամենատաժան ձևը, որպեսի հոգեբանորեն ազդեն, աղջիկը թողնի կնա։ Գյումրիում տեղամասերից մեկում կնիք է անհետացել, լցոնում է ֆիքսել դիտորդը, դիտորդը, որը լացում է ժամը 7-ի, 6-ի, 8-ի հատվածում, արդեն լացացնում էին այդ աղջիկներին։ Համառորեն մինչև վերջ կանգնել են, նկա հիմա քրեական գործի համար նյութեր են նախապատրաստում, տեսնենք համարձակություն կունենա իրավապահ համակարգը քրեական գործ հարուցել նաև այդ տեղամասում։